Պատերազմը ոչ միայն սահմանին է, այլև արվեստի ոլորտում։ Ռեժիսոր Ջիվան Ավետիսյանի Արցախի մասին պատմող «Դրախտի դար» պասը ֆիլմը Ռուսաստանի մշակույթի նախարարության քայլերի արդյունքում օրերս անսպասելիորեն հանվել է Մոսկվայի միջազգային կինոփառատոնի ոչ մրցութային ծրագրից։ Ռուսաստանցի կինոգետ Մոսկվայի միջազգային կինոփառատոնի ծրագրերի տնօրեն Կիրիլ Ռազլոգովի պարզաբանմամբ դա եղել է նախազգուշական միջոց, քանի որ նրա խոսքով կինոնկարն ուղղակիորեն առնչվում է Ղարաբաղին, հայ-ադրբեջանական հակամարտությանը, ռազմական գործողություններին։ Հայաստանի կինեմատոգրաֆիստների միության նախագահ Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնի համահիմնադիր ռեժիսոր Հարություն Խաչատրյանի համոզմամբ ֆիլմը փառատոնից դուրս թողնելու հրամանը փառատոնը ստացել է վերին ատյաններից։ Այս որոշումը քաղաքական որոշում է, որը շատ հիասթափեցնող է, ինչ խոսք, որովհետև Ռուսաստանի քաղաքականությունը, որը մեր ռազմական գործընկերն է եւ քաղաքական գործընկերն է, եւ հանկարծ այդպիսի մոտեցում շատ ամեղ ֆիլմի, որը չի պրոպագանդում ագրեսիան, չի պրոպագանդում պատերազմը, մարդկային հարաբերությունների մասին է, մարդկային զգացմունքների մասին է, եւ այդ լուրը կարծես բոլորիս վերածեց անհասկանալի մի վիճակի, որտեղ մենք չենք հասկանում, թե ինչ կարող էր պատճառ հանդիսանալ։ Հարություն Խաչատրյանը շեշտում է, նման քայլի գնալուց առաջ ռազմավարական գործընկերը պետք է ավելի երկար մտածեր։ Հայկական կինոն այսօր կպնել հայկական արվեստին, հատկապես մեր հիվանդագին այս շրջանում, երբ մենք հարձակման տակ ենք, երբ մեր զավակները գտնվում են Արցախում, մեր զավակները հիմա կրակի տակ են ադրբեջանական, եւ ադրբեջանցիների ադրբեջանական դեսպանատան պահանջով հանել հայկական ֆիլմը, դա կարծում եմ բավականին տգեղ, վատ եւ ոչ բարեկամական քայլ է։ Ռեժիսորը նկատում է, սա առաջին դեպքը չէ, որ հայկական ֆիլմի համար Ադրբեջանը կամ Թուրքիան խոչընդոտներ են ստեղծում։ Նա Ռուսաստանում Հայաստանի դեսպանությանն առաջարկեց արձագանքել խնդրին, Մոսկվայում ընթացող փառատոնին զուգահեռ մամուլի ասուլիս եւ ֆիլմի ցուցադրություն անցկացնել։ Նույնիսկ ծրագրեր, սցենարներ, որոնք ֆինանսավորվելու են տարբեր միջազգային ֆոնդերի կողմից, ադրբեջանական եւ թուրքական միջամտությամբ համբեր են շատ կարեւոր տեղերից, զրկվել են դրամաշնորներից, որտեղ նրանք շատ ակտիվ աշխատում են կինոյի ասպարեզում, ադրբեջանական եւ չի ասի դա մեր դեսպանատների մասին, որոնք կարծես թե շատ բարձրից են նայում այդ փոքրիկ հարցերի վրա, բայց հարցերը փոքրիկ չեն, շատ կարեւոր են, եւ ես կարծում եմ այսուհետ մեր արտաքին գործերի նախարարությունը շատ լրջորեն վերաբերվի այդ թեմաներին։ Կինոքննադատ Ռաֆիմ Օֆսիսյանը տեղի ունեցածը համարում է հանցանք քայլ, որը դեմ է արվեստին եւ խոսքի ազատությանը։ Իհարկե դատա պարտելի է, որովհետեւ դա ունի որոշակի քաղաքական ենթատեքստ, եւ ես չգիտեմ, թե Մոսկվայի կինոփառատոնի տնօրինությունը որքանով է գիտակցում իրենց արած քայլի նաև ենթաշերտերը, որտեղ մենք դրանից կարող ենք դատել, որ դա նաև որոշակիորեն պաշտոնական Մոսկվայի որոշումն է, որովհետև այդ փառատոնը մաքսիմալ ֆինանսավորվում է Ռուսաստանի մշակույթի նախարարության կողմից, եւ արդյոք դա նշանակում է, որ սա Ռուսաստանի պաշտոնական Մոսկվայի վերաբերմունքն է Հայաստանի հանդեպ, եթե այո, ապա դրա մասին ենք եւս պիտի խոսեն։ Կինոքննադատն ուրախ է, որ տեղի ունեցածից հետո հայ հանրության շրջանում աղմուկ բացրացավ, ինչին հետևեց նաև կինո ոլորտի պատկան կառույցների համարժեք արձագանքը։ Ընդհանրապես Մոսկվայի միջազգային կինոփառատոնը միշտ էլ ունեցել է այդ համբավը կայացնելու կամայական որոշումներ, խտրականությունների ենթարկելու ոչ միայն ազգային հողի վրա, այլ տարբեր, եւ ես կարծում եմ, որ սա եւս մեկ հանգամանք է եւ փաստ է, եւ ես այս դեպքում կուզենայի կոչ անել հենց հատկապես մեր հայ կինոգործիչներին եւ սփյուռքահայ կինոգործիչներին եւ կինոարտադրողներին, ես որևէ կերպ չեմ կարողանա հասկանալ նրանցից որևէ մեկին, եթե մենք դրանից հետո քանի դեռ Մոսկվայի կինոփառատոնի կառույցի թիկունքում այդ ղեկավարներն են, որպեսզի հայկական որևէ ֆիլմ ներկայացվի այդ փառատոնին։ Հայաստանի ազգային կինոկենտրոնի տնօրեն Շուշանիկ Միրզախանյանը հիշեցնում է, «Դրախտի դար» պասը ֆիլմի համար խոչընդոտներն ի հայտ են եկել դեռևս արտադրական փուլում։ Դեռևս նկարանման փուլում, արտադրության փուլում, նկարման աշխատանքների ժամանակ մեծ խոչընդոտներ ա ունեցել նույն ադրբեջանական, թուրքական այդ քարոզչական մեքենայի կողմից, հա, իրեն միշտ խանգարել են նկարահանումների, շատ-շատ տարբեր վատ վիճակներ ա ստեղծվել, հա, եւ նույնիսկ զրկվել ա պրոյեկտը լիտվական կողմի արդեն իսկ հաստատված ֆինանսավորման այդ գումարից, այսինքն պատկերացնում եք, չէ՞, սա շարունակ, այսինքն այսօր Մոսկվայի կինոփառատոնը ոնց որ շարունակեց այն ամբողջ
դժվարին պրոցեսը, որ ֆիլմը սկսել էր դեռևս արտադրական փուլում։ Շուշանիկ Միրզախանյանը չի հասկանում, ինչ հիմքով է մոսկովյան կինոփառատոնը հանել հայկական ֆիլմը եւ նման խտրական վերաբերմունք ցուցաբերել։ Նույն փառատոնում ադրբեջանական ֆիլմ կա, որը չգիտես ինչու, եթե հանում են հայկական պրոյեկտը, որը այս պատերազմական վիճակի հետ են կապում, դե ուրեմն պետք է հանեին նաև ադրբեջանական պրոյեկտը։ Սա ոչ հավասար պայմաններ են ստեղծում։ Եվ այսօր արվեստը խառնել քաղաքականության հետ մեծ հարցականի տակ է դնում այս փառատոնի իմիջը։ Նշենք, որ Հայաստանի կինեմատոգրաֆիստների միությունը, Հայաստանի ազգային կինոկենտրոնը, Հայաստանի կինոգետների և կինոլրագրողների ասոցիացիան, ինչպես նաև Ոսկե Ծիրան միջազգային կինոփառատոնը նամակ են հղել Մոսկվայի միջազգային կինոփառատոնի տնօրինությանը, դատապարտելով փառատոնի կեցվածքը։ Անկախ որևէ բացատրությունից ակնհայտ է, որ Մոսկվայի միջազգային կինոփառատոնը, որը մաս է կազմում ռուսական պետական քաղաքականության և ֆինանսավորվում է պետության կողմից, ադրբեջանական կողմի ճնշմամբ արգելելով հայ կինոռեժիսորի ֆիլմի ցուցադրությունը և ձախողելով աշխարհային պրեմիերան, միանշանակորեն աջակցում է ադրբեջանական քաղաքականությանը և ի ցույց է դնում Ռուսաստանի Դաշնության դիրքորոշումը, ասված է կինոմիության հայտարարությունում։ Փառատոնի առարկը քննադատել է նաև միջազգային կինոհանրությունը, այդ թվում ռուս կինոքննադատներ։ Ի դեպ, Ջիվան Ավետիսյանի ֆիլմն արտադրվել է Լիտվայի, Գերմանիայի, Բուլղարիայի, Չեխիայի, Իտալիայի և Ավստրիայի հետ համատեղ, ուստի փառատոնի քայլը ուղղակի հարված է նաև այս երկրների համար։ Հավելենք, որ դրախտի դարպասը ֆիլմը նոյեմբերին ցուցադրվելու է Ոսկե Ծիրան կինոփառատոնի շրջանակում, ներկայացվելով ողջ աշխարհին։